Հայաստան խմբակցության անունից հանդես կգա Արմեն Ռուստամյանը, համեցեք։ Ուրեմն շարունակելով միտքս, որ դուք շատ հմտորեն փորձում եք խուսափել բուն հարցից եւ դա արդեն բնորոշ գիծն է այս մեծամասնության, խոսքը գնում է կոնկրետ շատ լուրջ հարցի մասին եւ դրանից դուք չեք կարող պարզապես խուսափել, իրականությունը շատ ճչացող է եւ ակնհայտ։ Գոյություն ունի մի ծրագիր, որը դուք եք հաստատել եւ դուք ձևավորել եք մի կառավարություն, որ այդ ծրագրի հետ որևէ կապ արդեն կորցրել է։ Եվ այս խզումը, սա նոնսենս է, սա դուք պետք է լուծեք։ Լուծման տարբերակը մենք ենք առաջարկել։ Ասում ենք, որ այս ձևով, որը իրար հետ չեն բռնում ծրագիրը եւ կառավարությունը, սա պետք է համապատասխանեցման բերվի։ Սա նշանակում է նոր կառավարության ձևավորում, նոր ծրագրի ազգային ժողով բերել եւ ազգային ժողովը ստեղծված իրավիճակում, որտեղ ձեր նախարարներն են դա խոստովանում, որ ասում են նոր իրավիճակ է ստեղծվել, դե հո մենք վակուումում չենք գործել, 21 թվին մի բան ընդունվել, բայց հիմա իրականությունը փոխվել, փոխվել է իրականությունը, փոխեք ծրագիրը, փոխեք կառավարությունը եւ եկեք այս ստեղծված մարտահրավերներին համապատասխան քայլեր կատարենք։ Մենք նաեւ առաջարկում ենք, որ ստեղծված իրավիճակը ոչ մի ուժի համար տանելի եւ հնարավոր չի, համախմբում է անհրաժեշտ, որ այս բեկումը մտցվի այս երկրի կյանքում եւ մարտահրավերների հրավիրման եւ այս ընթացքը բեկում կատարելու եւ լուծելու առումով։ Դուք մերժում եք դա։ Մերժում եք ըստերության, ինչ եք ասում։ Ասում եք, հա, մենք մեծամասնություն ենք, մեզ մանդատ են տվել, մեզ ինչ ուզենք ենել կանենք, մենք մի բան ասել ենք, կարանք ուրիշ բան անենք։ Սա նշանակում է պարզապես ստի փառաբանում։ Դուք ստի ու կեղծիկի փառաբանմամբ եք զբաղված։ Եվ դա մեծամասնություն լինելով դարձրել եք պետական քաղաքականության հիմք։ Մյուս հարցը որ կա, հրճակել եք ձեզ ժողովրդավարության բաստյոն։ Ժողովրդավարության բաստյոն հրճակելով երկու առնվազն նախագիծ է եղել, որ հազարավոր մարդիկ ուզում են, որ այդ հարցը քննարկվի ազգային ժողովում։ Մեկը հայակվեն էր, որ 58,000 մարդ դիմել էր, ասում էր քննարկեք, եղբայր։ Այս հարցը դրել եմ, քննարկեք, ես ավարտում եմ։ Եվ ուրեմն այս մերժեցի, արհամարեցի։ Հիմա ամսի 9-ին, չի ազգային ժողովում չի քննարկվել։ Ամսի 9-ին հրավիրվել է հանրահավաք, բազմամարդ հանրահավաք, բազմահազար հանրահավաք։ Ձեր իսկ Իոնիսյանի հայտարարություններով է բազմահազար։ Եվ ուրեմն այս բազմահազար հանրահավաքը, այս դիմումը, որ մեզ տվել է, խորհրդանական ընդդիմությունը դա պարզապես ձևակերպել եւ ձեզ ներկայացրել է։ Հիմա դուք էտել եք արհամարում։ Ավարտում եմ։ Բա ուր մնաց, ավարտում եմ, բա ուր մնաց այն, որ դուք իշխանությանը եկել, որ բոլորին սիրում եք, բոլորի առաջ խոնարհվում եք, սուտ ա ուրեմն այդ ամեն ինչը, այլևս չեք սիրում, սառել ա ձեր սերը, ի՞նչ ա տեղի ունեցել։ Մի հատ դուք ինքներդ ձեր մեջ այդ վերլուծությունը կատարեք, իսկ ինչ եք սիրում, բացահայտվում ա, ամենից շատ, ամեն ինչից վեր սիրում եք դուք ձեր աթոռը։ Ես ա իրականությունը եւ սա արձանագրվելու ա։ Սրանից դուք չեք կարող խուսափել։ Դուք արդեն 2-3 անգամ ավելի երկար եք խոսում։ Ավարտում եմ, որտեղ մի չեպետել ահագին այդտեղ։ Անջատեք բարձախոսը։ Անջատեք, անջատեք, հարցը ձեր ձեռնա հիմա ամենի։ Շնորհակալություն։ Այո, գիտենք, որ մեր ձեռնա։ Զբաղեցրեք ձեր տեղը։ Զբաղեցրեք ձեր տեղը։ Այո, շատ ամեն ինչ սիրում ենք։ Պարոն Ռուստամյան, ավարտեք։ Հարգելի գործընկերներ, հարգելի լրեք, խնդրում եմ, էլի քաղաքացիական պայմանագրի հարգելի գործընկերներ, ուղղակի լրեք։ Պարոն Ռուստամյան, չեք ուզում իջնեք ամբիոնից։ Պարոն Ռուստամյան, Պարոն Ռուստամյան, ինչ աշխում, հասկացանք, 6 րոպե խոսում եք, 2 րոպե դե դրա համար 6 րոպե խոսացիք, կգնաք կնայեք։ Հիմա հարգելի գործընկերներ, իմ համար